Ներև դմիանան ուրիշ հոգևորականներ այս շարժումին։ Հսկսեմ ես վիճարկելով օրինականությունը այսօրվա գահակալի ընդրության, որտեղ այդ մասին խոսվեց ամենից առաջ։ Հիշեցնեմ Բարոն Դևլիկյանը և բոլորին, թե ինչպես է կատարվում կաթողիկոսական ընդրությունը մեր եկեղեցում։ Այո, 2/3 աշխարհական պատգամավորներ և 1/3 եկեղեցական պատգամավորներ հավաքվում են ազգային եկեղեցական ժողովում ընտրելու ամենանայոց կաթողիկոս կամ կիլիկիո կաթողիկոս։ Փակվում են մայր տաճարում, ընդհանրապես մայր տաճարում է լինում ընտրությունը և աղոթք են բարձրացնում խնդրելով Սուրբ Հոգու միջամտությունը։ Եվ դրա համար է բոլոր կաթողիկոսների այսպես դիրքորոշակի վրա դրված իրոք Աստուծո կամոք և ժողովրդի կամոք ընտրված կաթողիկոս։ Այդպիսին է եղել այս ընդրությունը, բացարձակապես ոչ, և կա դրա համար Կոստանդնուպոլսո Պատրիարք ամենապատիվ Տեր Մեսրոպ Արքեպիսկոպոս Մուտաֆյանի վկայությունը, որ արդեն անունով պիտի ասեմ, այստեղ նա Վազգես Սարգսյանի անունը հնչեց, նախորդին մտնում է Բարոն Սարգսյանը եպիսկոպոսների մի խումբի մոտ և սպառնալիքներով ու հայ հոյանքներով, շեշտում եմ, հայ հոյանքներով ուղված եկեղեցու իշխանների, եպիսկոպոսների, որ որևէ մեկ իրավունքի ունի կահանային անելու այդպիսի հայ հոյանք, որ ընտրել Գարեգին Ներսիսյանին, սա չեք կարող բան անել։ Երկրորդը, մեկ այլ գահակալ մեր նվիրապետական աթոռներից Նուրան արքեպիսկոպոսը և Երուսաղեմի այուս պատրիարքը մի քանի անգամ գրություններով դիմել է Գարեգին Ներսիսյանին, ինքին իրեն կարգազուրկ կարտարելու, այսինքն հրաժարվելու գահից։ Այս մասին ինչի չի խոսվում։ 5-րդ տարին է, որ ինքը Գերագույն հոգևոր խորհրդի ատենապետներից մեկն է, Նուրան Սրբազանը։ Չի գալիս նույնիսկ մարաթոն։ Ինչ է, սա նորմալ վիճակ է, բնական վիճակ է, ով է պատասխան տալու այս հարցին, այս հարցումին ով է պատասխան տալու։ Ինչու չի գալիս Նուրան Պատրիարքը, ինչու չի գալիս Իջման Սևանի առաջ զրահելու, ինչու, իրավունք չունենք մենք հարցնելու, որպես հավատացյալներ։ Հարցնում ենք, պատասխան չենք ստանում, ասում են իրեն հարցրեք։ Իրեն էլ հարցնում ենք, մենք մայրատորի կահակալին ենք հարցնում, որպես հովապետի, պատասխան չենք ստանում։ Դուք ասացի կաթողիկոս ընտրվել ես օրենքների և ես հիշեցի, որ դա ընտրվել է կեղծ ձևով և առավել ևս։ Այսօրվա գահականը բոլոր 1959 թվականի հոկտեմբերի 27-ից մինչև վերջերս եղած բոլոր ընտրություններին, բացի Փաշինյանի ընտրությունից մայիսի 8-ի, բոլոր կեղծված ընտրություններին և հարաքվերներին ինքը օրնություն է տվել։ Չեք կարող սա հերքել Բարոն Դևլիկյան և որևէ մեկը չեք կարող հերքել։ Եվ վերջինի դեպքում նաև նույնիսկ ինքը զուգակը կսեց նաև Արամ Գաթողիկոսին, որ միջև Անտիլիասից եկավ այստեղ այսպես ասած օրնելու Սերժ Սարգսյանի կեղծ ընտրությունը վարչապետ և այլն և այլն, մենք գիտենք թե ինչպիսի բան է։ Դուք ասացիք ձեր խոսքում մի քանի ուրիշ սխալներ էլ կան, ես դրանք չեմ անդրադառնում, որ ասում եք մեր մոտ սխալական կյանք չկա, դուք երևի նկատի ունեք մենակ Հայաստանի Հանրապետություն և Արցախը, ես ես պիրկում բավական լավ էլ գազը։ Դուք ասացիք տուրական կաթողիկոս չէ։ Սիրելիս, մենակ Աթեշովլուի օրինակը ցույց է տալիս, որ նա կատարյալ թուլակամ է, ոչ մի քայլ չկարողացավ անել, ավելին Աթեշովլուն թքեց նաև կաթողիկոսի օրնության վրա, որը տրվել էր Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանի որպես առողջապահական բան առաջ, որպես պատրիարքական տեղապահի։ Մինչդեռ մի քանի անգամ մենք դուք գիտեմ, ես մինչև Բեյրութ եկա գնում, ուղարկել եմ Ոսկան արքեպիսկոպոս Գալբակյան, մինչև օդանավական իմանալու, որ ես ինչ եմ անելու։ Ասաց, խոսքի տեղնես, ասում եմ այո, ասում ես զենք ունես, ասում եմ այո, հոգու և հոգու զենքու ունեմ։ Իս ադրջանակ եթե նկատի չունեք, ես չգիտեմ, ես չունեմ, այս պահին չունեմ ես Հայաստանում, այդ առանում եմ, բայց ձերքս պատած որևէ քար, ոչ քար չեղավ, կոշիկս կանեմ, գլխին կտամ, ուտեմ նա ինձ համար մարդ չէ, ոչ թե հոգևորական չի, քրիստոնյա չէ, մարդ չի ինձ համար։ Եվ այսպիսի մեկին ինքը թիգունք է կանգնում և խպեց թիգունքից Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանին, ինչ եթե թուրքական իշխանությունները հովանավորում են Աթեշովլուին, չհասկացանք մեր մայրաթորը առաջնորդվում է թուրքական շահերով, թե հայկական շահերով, թե հայ եկեղեցու շահերով, որն է այստեղ։ Հետո նույն Աթեշովլուն, նույն ինքը գահակալը, իր նշանավոր եղբայր եզրասը Նավասարդ Գջոյանը, որին ես նույն ճանաչում եմ, մարդ կոչել նրան, իրենք խախտել են ամբողջովին և միայնակ նրանք չեն,
հաղթեն հուսագրոնության, եթե ոչ հուսագրոնության, գոնե աղքատության ուխտը։ Ինչ է նշանակում Բենտլիներ ունենալ, սեփական բնակարաններ ունենալ, առանձնատներ ունենալ։ Դա է հուսագրոնության եւ աղքատության ուխտը, որը իրենք տալիս են Աստուծո եւ մարդկանց առաջ։ Աստուն եք խաբում։ Այս բոլոր եպիսկոպոսները, որ այսօր ելել են եւ մեղադրում են մեզ, չգիտեմ, աղանդավորության, մոլորյալության, չգիտեմ, զայրահեղականության, ինչպիսի բարեր եմ ես հավաքում, գիտեք, այս օրերին, տարօրինակ բարեր։ Իտեպ իմիջայլոս, երբ մեզ ընդունես այսօրվա գահակալ, առաջին իր խոսքում ասաց, դուք մեր եկեղեցու հավատացյալ զավակներն եք։ Ես չհասկացա, միաբար ասում է, դուք հավատացյալ զավակներ եք, հանգած մի հատ վարդապետ դերից վեր եք երում, ասում է մոլորյաններ, ավանդավորներ, չգիտեմ, սայրահեղականներ, վերջում դուք որոշեք, մենք ինչ ենք։ Այո, մենք եկեղեցու նախանձախնդիր մարդիկ ենք։ Եթե կարելի հատ մի հարցով միայն ասեմ, նաև ես միջես հարցականքի դու գելիք շարունակ, հարցականքի խնդրեմ։ Ես էլ ասեմ, մերակուր արտաքին սպառնալիքները շանդաժի հրաժարվեք, էլի։ Այդ նույնը չի գործես, էլի մո այդ Թավշյայապոտյան ժամանակ էլ ասացիք, չգիտեմ, սահմանի վրա գուտակումներ են եւ այլն եւ այլն, չի գործես, մի արեք, էլի։ Այդ նույնպես այդ եպիսկոպոսած ժողովի հայտարարության մեջ այս շարժումը մեր նոր Հայաստան, նոր Հայրապետ շարժումը մեղադրվեց, որ առաջնորդվում է արդակին եւ բռնի միջամտություն է կատարում։ Որն է արդակի միջամտությունը, եթե դուք գիտեք հասեադերը, ասեք, ուրեմն գիտեք, ասեք այդ հասեադերը, ով է, նորմալներն են, յովայվականներն են, ամերիկան է, ռուսաստանն է, չինաստանն է, ով է։ Եվ բռնի, մինչեւ այսօր ոչ մի բռնի գործողություն չի եղել։ Այո, դահաճ դեպ երեք դեր ունեցավ, ես էլ ամաչեցի նույնիսկ, եթե ասեմ ձեզ։ Ամաչեցի, որ մեր հայ եկեղեցուն պիտի ասնի միտեղ, որ հայրապետին պիտի ասեն հերասիր, այո։ Եմ մեր ցանկությունը գիտեք ինչ է։ Այստեղ Վատիկանի օրինակը վերես, պարոն Դևլիկյան, այդ բանն ենք մենք ուզում։ Նախորդ պապը, որտեղ ապրում է, Բենեդիկտոս 16-րդը, հասկացավ, որ իր ժամանակը չէ, իր կարողությունները, իր, չգիտեմ, առողջությունը, դարիք եւ այլն չի ներում, որ կարողանա տանել այդ ցանը վերը, որ իրեն վրա դնվել է որպես հայ, որպես Հռոմի կաթողիկը Եկեղեցու պետի։ Հրաժարվեց, նորմալ ձևով ընդրվեց մի այլ պապ, որը ավելի սիրված է այսօր։ Եվ չմոռանաք, որ մեր հայ ժողովրդի 12-15% կաթողիկ է եղել։ Ես նրան սիրում եմ, պաշտելու աստիճան սիրում եմ։ Ես էլ եմ սիրում։ Բայց դժբախտաբար այսօր ես չեմ բարանում դա ասելու։ Մեր 4 նվիրապետական աթորների գահակալները միասին վերցրած Ֆրանցիսկոս Բաբի, չգիտեմ, ունեցած ժողովրդականության, չգիտեմ, չնչին 1%-ը, 2%-ը չունեն։ Ինչու՞։ Հարց եմ տալիս։ Նայել է հովապետ, իրենք էլ են հովապետ, նվիրապետական աթորների գաղափար, ինչու՞, որտեղ ժողովրդից հեռու են իրենց պահում, ասաները բռնելը, գավազանները բռնելը, դա չի նշանակում իշխանություն, Ֆրանցիսկոս Պապը ձեր գավազանը չունի։ Բայց իրենց հետ կապված էլ հազար մի բաներ են ասում, Պապին չէ, բայց դուք ասեք կարդինալների բարակ, իհարկե կա, այդ մարդը խնդիր է դրել մակրագործին եկեղեցին, բիծ եկեղեցականների, սրբաբիծներից, մեր մոտ կա, պատասխանատու է ասում, կտրեմ։ Նացած է պարոն Յազիչյանի ըմբռնումներն են, թող ինքը այդ ըմբռնումները պահի։ Ես էլի խնդրում եմ, զոհված, կյանքից հեռացած նման մարդուն հանգիստ թողենք, որևէ մեկը չի կարող փաստով ապացուցել Վազգեն Սարգսյան կաթողիկոսական ընտրության նախորդին ինչ արել, դրանք բոլորը բամբասանքներն, իսկ առարկայական փաստերն են, որ ազգային եկեղեցական սրբագումար ժողովը գումարվել է մայր տաճարի ներսում, բոլոր դռները փակ են եղել, նույնիսկ նկարները կան, թե հոկտեմբեր 27-ի այդ ողբերգությունից հետո ինչպես տաճարի դռները բացվում են եւ ասենք ովքեր որ պաշտոնյան եղել նույն Վազգեն Սարգսյանի եղբայրը դուրս են գալիս գնում են։ Այսինքն ժողովը բոլոր կանոնակարգով է տեղ ունեցել եւ ես այս համատությունը պետք անեմ։ Գարեգին երկրորդը ընտրվել է նույն այս սկզբունքներով ու չափանիշներով, ինչ որ ընտրվել է Գարեգին առաջինը։ Վազգեն առաջինը դե այլ միջավայր ա եղել, մենք չենք կարող զուգահեռ անցկացնել դա խորթային բանը, բայց այսինքն բոլոր նախատեսված օրենքներով միանգամայն օրինական ձևի ընտրվել է Գարեգին երկրորդը եւ պետք է հաշվի առնել, որ պատվիրակների կեսը, եթե ոչ կեսից ավելին, եղել են Մայրաթուրի արտասահմանյան թեմերից, որը գոնե դեպքում արդեն որևէ ճնշումի բան չէր կարող լինել, ասենք Հայաստանի իշխանությունները չեն կարող ճնշել դրսի թեմերի վրա, դա անհեթեթ է այդպիսի բան ասել, եւ միանգամայն ընտրյալ կաթողիկոս է։